Ռևանշիստներին նայում ես, մի մասը ԿԳԲ-շնիկ է, եկեղեցու հետ ինչ կապ ունի, մի մասը աթեիստ է նախկին, մի մասը կոմունիստ է նախկին եւ այլն։ Հիմա սրանք Հուդան իրենք են, թե ուրիշն է Հուդան, իրենք Հուդան են։ Հուդան, բայց Հայաստանում այս վերջի ամսվա մեջ պրոցեսները արագացել են եւ ըստ էության գողապետությունը կամ ռևանշիզմը ուրեմն կատաղի բան է մղում, գոտեմարտ է պետականության դեմ հանուն ռուսական շահերի եւ իրենց անձնական շահերի։ Այստեղ է հարցը, պարզ չի, որ դաշնակիցը գնաց, որ իրենցը չէր։ Այսինքն իրենք իրենց անձնական այդ շահերի առումով Նաև վտանգ են ռուսների հրամաններն են։ Հենքը Ռուսաստանն է։ Մի օր Կրեմլը սրանց Կիրիենկոն չպաշտպանի, կընկնեն։ Այսքան որ 4-5 տարի գրոհում են իշխանության վրա, անընդհատ ժողովրդի անունից են խոսում, իշխանություն չի փոխվում, ոչ էլ իմպիչմենտ է կայանում, բայց երկիր անկայունության է։ Ուրեմն այստեղ է պրոբլեմը, այնպես որ եւ անձնական է իհարկե, նաև դուք տեսեք, ինչ կա, հեղափոխությունն ինչ արեց, վերջին հաշվով մի քանի մարդ պիտի ձերբակալվեին, չեն ձերբակալվել, ունե զրկվեցին, որոշ գումար է բերել, բայց այդ ամբողջ կաթողիկոս կոչվածը, չէ, ուզուրպատոր է, նա իշխանություն յուրացրել է։ Ես վստահ եմ, որ պատմության մեջ նա մնալու է Գարեգին ուզուրպատոր։